Հարգելի Բարև ձեզ։ Ողջույն։ Արմենյան, ես Լոյդ Դիվարան, Դաշինքի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Սմբատյանը մեզ միշտ քաղցրով է դիմավորում։ Իսկական ոչ մի քաղցր չի բերում։ Մենք կարող ենք մեր գրիչներով բանը հյուրասիրենք։ Հա, բայց ոնց որ մենք մի նստարան, ես արդեն անցա այս կողմ, էլի, որ խնդրեմ այնտեղից կվերցնեմ։ Հա, հիմա կարող։ Հատով։ Մի վայրկյան։ Պարոն Սմբատյան, հարգելի գործընկերներ, մեր դիմումը Հայաստան կուսակցությունների դաշինքը, որը ներառում է երկու կուսակցությունների, Հայ հեղափոխական դաշնակցություն և Առաջ աջակցություն կուսակցությունը։ Ներկայացրել ենք բոլոր փաստաթղթերը, ըստ հերթականության գնանք կանոնադրությունները։ Դաշինքի կրտաս ստացան, հա, սխալ եմ։ Դաշինքի ստացական կրտաս։ Տանք սենց։ Կանոնադրությունները, հա։ Հանենք տանք սենց կանոնադրությունները։ Կանոնադրությունները նոտարով, չէ, նոտարով հաստատված։ Դե։ Համագումարները։ Այո։ Համագումարների որոշումները, Հայ հեղափոխական դաշնակցության համագումարի որոշումը և առաջին որոշումը դաշինքի ցանկը, որ հաստատվել է համագումարով։ Առանձին բերել եք նաև Այո։ 30։ Այո, այո։ Առաջ աջակենտրոն կուսակցության համագումարի որոշումը և Հերթով ուզեմ ես տվեք, էլի, որ Այո։ Նույնը նաև Առաջ կուսակցության համագումարի որոշումը։ Նույն ցանկն է, հա։ Այո, նույն, 30, առաջին 30, որ Եթե նույն փաստաթուղթն է, նույն ցանկն է, մի հատ էլ։ Չէ, Չէ, պեչատած կնքված է առանձին, որպեսզի իրավացնում եմ, որ համագումարները տեղի են ունեցել և հաստատվել են։ Ուրեմն, թող տալիս ենք ձեզ Առաջ աջակենտրոն կուսակցության կենտրոնական գործադիր կոմիտեի որոշումը, ցանկը հաստատելու մասին և նաև Հայ հեղափոխական դաշնակցության Գերագույն մարմնի որոշումը, ցանկերը կուսակցությունների կողմից հաստատված, սրանք մենք կարող ենք սկզբից տալ դաշինքին ամբողջությամբ, հետո առանձին կուսակցությունների։ Տենց անենք, սա դաշինքին է։ Այստեղ ընդհանուր ցանկն է, Բոլոր էջերը ցուցակը, այո։ Ստորագրված կնքված Էս էլ ցուցակ երկուսը փոքրամասնությունների մասով 213 անձ են ընդգրկված դաշինքի ցանկում եւ ունենք 4 անձ ազգային փոքրամասնությունների, սա էլ կուսակցությունների առանձին ցանկերն են։ Ամենակարևոր փաստաթղթերից մեկը ընտրագրավը, Ընտրագրավը, այո։ Լիազոր ներկայացուցիչների անձը հաստատող փաստաթղթերը՝ Հովիկ Գրիգորյան, Վահագն Մատինյան եւ Արծվիկ Մինասյան։ Այս պապի թողենք ձեր մոտ, որ հետո դասավորում մեջ է։ Եվ բոլորը առաջին 30-ը առանձին պապկով փոխանցում ենք ձեզ, պարոն Սմբատյան։ Այս մասը հիմա մենք չենք անելու հակա, թող մնա։ Այս մի պապկա։ Ուզում ենք, որ դրանք եւս բերել ենք, բոլոր 4 փաստաթղթերը, բոլոր տեխնիկները։ Այս էլ 4։ Մենք անհամբեր կսպասենք արդեն ձեր դիտողություններին, առաջարկություններին, քննարկումներին, նիստերի հրավերներին։ Կարծում եմ ժամանակին հասցրեցինք։ 3 ժամ էլ դեռ կա։ Իսկ երևում կարելի է ճիշտ է, այս պայմանությամբ քանիսն են արդեն։ 10-րդն է։ Հոբելյանը։ 10-ը լավ թիվ է։ Էլ։ Կարծես թե սրանք Պահրիճին 2022, 22, 10, չէ։ 14, Դուք սկսեցիք քարոզչություն անել։ Սա նորմալ պրակտիկա է, ընդամենը մենք լրագրողների համար ենք, մենք այնպես չի որ մենակ։ Լավ, ես հետո կգրեմ։ Էս մի ստեղ։ Նախ պիտի խնդրենք, ասենք, որ լիազորներից ում հետ տակ ընտրական հանձնաժողովը կապնվում անհրաժեշտության դեպքում եւ ում տվյալներն ենք տալիս հանրությանը, որովհետեւ մենք ամեն կուսակցության համար կամ դաշինքի համար մեկ լիազոր անձի տվյալ տալիս ենք հանրության համար, դնում ենք մեր կայքում, քանի որ լրատվամիջոցները, դիտորդները, լրագրողները հարցնում են անդադ, որպեսզի չզանգեն հարցնել, այլ իմանանք այդ ցանկը, իմանան, որ վերապրեց։ Մյուսը մեր նիստերի ժամանակ, եթե կա ծանուցումներ, որ 3-ից ստիպված չլինենք զանգել, որտեղ պատկերացնում եք 20-ից ավել կուսակցություն, եթե բոլորի 3 լիազորներին զանգ տանք, կստացվի, որ 60 հոգու զանգ ենք տալի, ասես գոնե 20 հոգու ենք զանգ տալի։ Մենք բոլոր ծանուցումները անձամբ ենք անելու, ուղղակի մի հատ լիազորներից մեկին խնդրում եմ նշանակեք, ով է այն անձը, որին պիտի լիազորենք եւ իմանանք, որ դաշինքը լիազորված է։ Պարոն Սմբատյան, երկու այստեղ հարց կա։ Ես բնականաբար մեզնից որևէ մեկին կարծում եմ պարոն Գրիգորյանի տվյալները հիմա կփոխանցենք, բայց որևէ մեկին էլ որ հասանելի եղավ, երեքն էլ ծանուցվելու է եւ երեքն էլ կարող են մասնակցել։ Իհարկե, երեքն էլ կարող են մասնակցել, դուք իրար կարող եք ծանուցել, դուք ցանկացած եք մեզ կարող եք զանգ տալ, խնդիրը մեր ծանուցման մասին է, մեր ֆորմալ ծանուցման, որ համարենք, որ ձեզ ծանուցել են։ Հովիկ Գրիգորյան, հեռախոսահամար։ Կտամ։ Շնորհակալություն։ Մյուսը, որ առաջինը նրա մասով ես նիստերին։ Էդի որոշենք, քննարկենք։ Դուք ձեր մեջ կքննարկեք։ Հա, հա։ Իրենց էլ կներկայանանք անհրաժեշտության դեպքում կամ եթե այնպես մի լուրջ հարց է, իրենց կներկայանանք, եթե տեխնիկական բնույթի է, մեկ ասում եք, եթե լուրջ հարց է, էլի մարդ կվեր։ Այդ չէ, եթե շատ լուրջ հարց եղավ, որ չկարողացանք լեզու գտնել, դատարանում կարող։ Աստված տա չլինի այդպիսի բան։ Ես համաձայն եմ։ Մյուս բանը, որ ուզում եմ ձեզ ասել, դա 5 քառակուսի մետր գերազանցող վահանակների հայտերն է։ Այսօր ժամը 18:00-ին լրանում է նաև դրա ժամկետը, դա էլեկտրոնային է։ Մենք արել ենք, երեկ դիմում օնլայն նաև info.shimik.hi կայքին ուղարկել ենք, պատասխան նամակը ստացել ենք, որ կան ստացել է մեր կողմից գրված նամակը, նաև կայքում նշել ենք, Մյուս կարևոր տեղեկություն, որ ուզում եմ հաղորդել, չնայած մեր նախնական հանդիպմանը, որ բոլոր կուսակցություններին և դաշինքներին հրավիրել ենք, տեղեկացրել ենք, բայց հիմա արդեն ավելի կոնկրետություն ունենք, կապված է նրա հետ, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, սա արդեն երկրորդ ընտրությունն է, որ կուսակցություններին և դաշինքներին աջակցում է, որպեսզի վստահված անձանց դասընթաց կազմակերպեն։ Հիմա այս անգամ աջակցությունը ինչպես է լինելու, բոլոր կուսակցություններին և դաշինքներին առաջարկում ենք, եթե իրենք ուզում են, ներկայացնել ուսուցանողների թեկնածուներ, 5 հոգի ենք ընդհանրապես ասում, բայց եթե ավելել է լինում, մինչև 10 հոգի հանդուրժելի է։ Ինչ ենք ասում դասընթացավարների թեկնածուներ, որովհետև նրանց մենք թիոթի ենք իրենց համար կազմակերպելու, հետո ստուգարքի են իրենք անցնելու և ստանալու են Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից սերտիֆիկացիա, որ իրենք պատրաստ են իրականացնել վստահված անձանց դասընթացներ։ Անգամ դրանից հետո մեր աջակցությունը շարունակվելու է, ընդ որում սա իրականացնում ենք մեր միջազգային գործընկերների հետ համատեղ, որովհետև իրենց TOT դասախոսները մնալու են իրենց համար որպես կոորդինատոր, մոնիտորինգ իրականացնող, որ նախ մենք հասկանանք ինչքան էֆեկտ տվեց դա, և երկրորդը իրանք ընթացքում էլի հարցեր կունենան, օրինակ հենց վստահված անձանց բուն դասընթացի ժամանակ կարող է հարցեր լինի, որ TOT-ի ժամանակ մենք չենք անդրադարձել, իրենք կարող են զանգ տալ էլի այդ ընթացքում էլ, տեղեկություններ ստանալ, նոր գիտելիքներ, եթե դասախոսներն էլ այդ հարցերին չեն կարող պատասխանել, նրանք էլ մեր հետ են կապի մեջ լինելու, այնպես որ այսպես գեղեցիկ network ենք ուզում այս անգամ ունենանք, որպեսզի բոլորը նույն ընտրական օրենսգիրքը սովորեն, այդ մեր հումորներից է։ Եվ դրա համար պիտի խնդրենք, եթե ցանկությունը դուք էլ ունեք, ապա մինչև 25 ապրիլի ներկայացնեք ցանկը այս էլեկտրոնային հասցեին, սա իմ օգնական էլեկտրոնային հասցեն է, որպեսզի մենք կարողանանք պլանավորել դա, քանի որ մինչև ապրիլի 25-ը։ Այս նկարենք, թողեք մեզ էլ, եւ մի տա։ Կարող եք նկարել հեռախոսով։ Նկարեց։ Որովհետև չնայած որ իրենց դասընթացը մենք կազմակերպել ենք մայիսի 17-ից հետո, բայց մինչ այդ մենք բավական անելիքներ ունենք նախ հասկանալու, քանի հոգի են դասընթացավարների թեկնածուները, որ մարզում քանի հոգի են, որովհետև եթե ինչ որ մարզում օրինակ 20 հոգի բոլոր կուսակցությունները իրար հետ վերցրած ներկայացնեն թեկնածուներ դասընթացավարների, նաև այդ մարզում մենք իրականացնենք։ Դրա համար այդ ամեն ինչը պլանավորելու համար պիտի խնդրենք, որ օպերատիվ լինենք ամսի 25-ի մինչև ապրիլի ներկայացնենք այս տվյալները և նաև ցանկի հետ խնդրում ներկայացնենք բոլորի հեռախոսի համար և էլեկտրոնային փոստի հասցեն։ Այսքանը գիտեք, որ մենք անընդհատ լիազորների հետ կապի մեջ ենք, անընդհատ հրավիրում ենք այս կամ այն թեմաներով և նույն կերպ է լինելու այս անգամ ևս։ Եթե դուք մեզ հարցեր չունեք, ապա այսքանը։ Շնորհակալություն, առաջն Աստված։ Շնորհակալություն։ Պետք է ինչ-որ մեկը ձեզնից ստորագրի, գրի դաշինքի անվանումը, ստորագրի երկու Միանգամից անել անվանը, հեռախոսի համարներ։ Հեռախոսի համարները դիմի մեջ կարծեմ կա։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ։ Շնորհակալություն։